Սկսենք երևի նրանից, թե ինչա stage-ը։ Առասկանի ոսիկ ասում։ Չէ, ախպերս արխային։ Chip tuning մաս 3 Այսօր քննարկելու ենք 3 ամենակարևոր հարցերը Ինչ անել, եթե ձեզ ինչ-որ մեկը, ինչ-որ մասնագետ կամ ձեր ինչ-որ ծանոթ ասում է chip tuning-ը վնաս է ու հանգարց stage չանեք ձեր ավտոն Այդ առաջին պունկտն է, որի մասին որ պետք է խոսանք ու պետք է ասեմ թե ինչ անեք այդ դեպքում Մյուս հարցը ինչա ընդհանրապես լուրջ chip tuning-ը ու երրորդ ամենակարևոր հարցը ոնց որոշես թե ում մոտ գնաս մեքենատ stage անելու Սկսենք երևի նրանից թե ինչա stage-ը շատ մարդիկ ես վստահ եմ որ դաժե շատ գործանողներ իրականում չգիտեն ինչա stage-ը որովհետև անձամբ վերջերս նկատել եմ որ շուկայում շատ են հայտնվել նոր գործանողներ Ոչ մեկին չեմ ուզում նեղացնեմ, բոլորս էլ ժամանակին սկսել ենք 0-ից ու ոչ սխալվելը, ոչ չիմանալը ամոթ չի, ինձ թվում է դաժե միտեղ ամոթա չխորանալը, չսովորելը ու չփորձել քո գործի մեջ ամեն աստծու օր կատարելագործվելը, հենց որ եթե դաժե այսօր նայեն ինձ ինչ-որ սկսնակ մասնագետներ, ինձ թվում է իրանց համար լիքը բացահայտումներ կանեն։ Սկսենք նրանից, թե ինչա stage-ը, ինչա chip tuning-ը Ընդհանրապես կա շատ մեծ կարտաների քանակ, որոնք որ ձևափոխվում են մեքենայի պրաշիվկի մեջ, ասենց ասած, soft-ի մեջ, ծրագրի մեջ, որի արդյունքում մեքենան սկսում է ավելի արագ գնալ, որովհետև շատ է լինում, որ գալիս են ու ասում են boost-ը հանենք, լավ գնա։ Ողջույն դες։ Ողջույն։ Առասկանի ոսիկ ասում։ Շատ հաճելի է։ Մեր բանալիք։ Համ 10 րոպե չի տևելու ախպերը։ Ավտոյի վերաբերյալ է, էլի զուտ։ Տանը վերջ չեմ երևալու այդ կա։ Չէ, ախպերս արխային։ Հարգանքներս ախպեր ջան, մարդկային մոտեցման համար արագ անեն գնանք ախպեր ջան։ Okay։ Կա տենց բան ու բուստը հանելով բնականաբար ավտոն ավելի կսկսի լավ գնալ, բայց ու այդ եթե մենակ բուստը հանես չի գնա լավ, ընդհակառակը կարա վատ գնա։ Ինչի համար, որովհետև կան ուրիշ ավելի կարևոր կարտաներ, որոնցից մեկն է հենց Ironman խառնուրդը, SMS կոչեցյալը կամ AFR-ը կամ Lambda-ն, ով ոնց կուզի կարա դրան տենց անվանի սենց ասած, մի քիչ այդ ավելի տենց տնավարի եմ ուզում բացատրեմ։ Ironman խառնուրդը, լավ սենց ասեմ, Ironman խառնուրդը ինչ է իրանից ներկայացնում։ Օդի ու բենզինի հարաբերակցությունն է կոնկրետ։ Եթե օդը շատ մտնի, բայց բենզինը մնա նույն ձև, այսինքն SMS-ը մնա նույնը Այդ դեպքում բնականաբար մեքենան կամ կլինի բեդնիս մեզ, ավելի հավանական է հենց բեդնիս մեզ լինի, որտով օդը շատ է մտնում, բենզինը քիչ։ Այդ դեպքում ավտոն լավ չի աշխատի։ Եթե դաժե լավ գնա, ռիսկ կա մոտորը փչացնելու։ Դրա համար մյուս կարտան, որը շատ ավելի կարևոր է, այդ SMS-ն է։ SMS-ը պետք է բագատի սարքել, sense տնավարի եմ էլի ասում, որ օդի հետ համապատասխանի բնականաբար, որ դետոնացիա չլինի ու որ իրոք ավտոն ավելի արագանա, բայց այդ երկուսն էլ է քիչ, որ ավտոն արագանա։ Այսինքն ունենք boost, ունենք Ironman խառնուրդ, SMS ու մեզ ինչա պետք, մեզ պետքա Zhigani նույն ինքը ignition անգլերենով։ Zhigani-ն այն պահն է, երբ switch-ն կայծ է տալիս Ironman խառնուրդը բռնկելու համար։ Այդ պահը կոչվում է Zhigani ու այդ պահը եթե շատ օդ ու բենզին լինի մենք ավելի սենց ասած ռանի տանք ավելի շուտ կայծը տանք բնականաբար ինչքան շուտ տանք այդքան լավ կգնա բայց եթե շատ ավելի շատ տանք արդեն կունենանք դետոնացիա այս երրորդ կարտան էր այսինքն այդ 3 կարտայով պրոստը կարելի է ավտոն ավելի արագացնել բայց այդ էլ հերիք չի դրանից բացի կան շատ կարտաներ, օրինակ Vanos-ի կարտաները, որոնք էլի մոդիֆիկացվում են, ձևափոխվում են, Valvetronic-ի կարտան, թե ոնց աշխատի կլապանները, ինչ բացվածք ունենան, որ оборотի ժամանակ, ու տենց էլի լիքը կարտաներ, այսինքն մենակ դրանցով չի որոշվում chip անելը։ Կան կարտաներ, որոնք տարբեր տյուներներ, տարբեր ձև են կալիբրով կանում, սենց ասած։ Այդ արդեն տյուների ոճից է գալիս, սենց ասած, չկա դրան ճիշտ կամ սխալ։ Ուղղակի մեկի մոտ այդ
ուրիշ ձև է ընդունված անել, մյուսի մոտ մի քիչ ուրիշ ձև, դրա համար այն մեկի մոտ լավ է այդում ավտոն, այս մեկի մոտ չէ։ Համենայն դեպս chip tuning-ի մասին գոնե տարական այն կարևորագույն կարտաները փորձեցի ձեզ բացատրեմ։ Բայց ինչի՞ մար։ Ինչի համար եմ այս ամեն ինչը բացատրում։ Այս ամեն ինչը վստահ եմ, որ եթե հարցնեք այն մարդուն, ով ձեզ ասում է chip tuning չանեք, ինքը չի էլ կարա ձեզ այս ամեն ինչը բացատրի։ Ինքը ուղակի միտեղից լսել է կամ չի էլ լսել, ուղակի որոշել է, որ chip tuning-ը վնաս է։ Այտենց դեպք ասեմ, որ ասել են մինչև ավտոն զավոտ չլինի, խոտ չեմ տա խոսքի մատորիստը։ Կամ ասենք ինչ-որ միտեղ ասել են պետքա ստոկ գցես, որ հասկանանք դրանից է թե չէ։ Հնարավոր է, ես իրանց էլ այդքան չեմ մեղադրում, որովհետև կան վատ անգրագետ ծրագիր գրողներ, որ նենց են անում, որ իրոք ավտոն սկսում է վատ աշխատել։ Կարա դաժե շատ գրագետ մարդ է իտոգում սխալվի, էդ էլ է հնարավոր, բայց կա տենց մի հատ շատ կայֆ կարտա map, որը որ այն ամենակարևորն է իմ պատկերացմամբ, այդ նագրուսկեն է։ Չեմ ասում ամենակարևոր, որովհետև նագրուսկեն սենց բացատրեմ ձեզ, այդ այնա թե ինչքան է նագրուսկի ենթարկվել տվյալ աբարոտի ժամանակ մոտոր, այսինքն ինչքան օդը կլանել իր մեջ, ինչքան է ինքը ծանրաբեռնվել սենց ասած ու հիմնականում սաղ մնացած մափերը, զաժիգանին, սմեսը, բուստը ու մնացածները աշխատում են stage-ի ժամանակ, հիմնականում բարձր նագրուսկեքի ժամանակ, այսինքն այն ժամանակ, երբ որ դու գազի պեդալը սխմել ես 20% կամ 30 կամ 40 կամ դաժե 50 նայած դեպքերում, քո մոտ մեքենան աշխատում է նենց, ոնց գործարանայինի ժամանակ, այսինքն քո մոտ պալնացենի stage-ը, այդ chip tuning-ը աշխատում է մենակ բարձր նագրուսկեքի ժամանակ, այն դեպքում, երբ որ դու գազ պոլ ես անում ու քո մոտ ոնց որ այդ նագրուսկի ժամանակ, մոտորի այդ ծանրաբեռնվածության ժամանակ արդեն բուստը շատանում է, զաժիգանին էթում է ռանի, սմեսը բագատի է դառնում ու ըստ այդ ամեն ինչի մեքենատ հզորանում է։ Իհարկե այդ ամեն ինչը պետք է կոնտրոլ անել։ Ուրիշ բան է, երբ որ մեր մոտ գալիս են հաճախորդներ ու ասում են ուզում եմ ուղակի stage 1 կամ ուղակի stage 2։ Այդ դեպքում մենք մաքսիմալ լայտովի ենք անում, մաքսիմալ նենց ենք անում, որ իրան վնաս չլինի, բայց դեպքեր է լինում, երբ որ մարդը գալիս է ու ուզում է կոնկրետ թիվ։ Մոտորերս եղավ նենց բան, որ մեր ընկերներից մեկը իր B58 4 քաշող F30-ով առանց TNVD փոխելու զավացկոյ գործարանային ֆիլտրով, դաժե որ ճիշտ ասեմ, վատ սվեչեքով ուղակի բենզինային մեր custom-ի soft-ով գնաց 0-ից 100-ը 3.5 վայրկյան։ Եթե ուզում եք հասկանաք, այդ բնականաբար շատ արագ է, լավ, չմանրանամ, ուսումնասիրեք ու հասկացեք, որ այդ շատ արագ է։ Կարելի էր ավելի լավ գնալ, ինքը փորձ չուներ ու հենց ինքն էլ քշել էր։ Եթե ես քշեի, ես վստահ եմ, որ այդ ավտոն ավելի արագ կգնա։ Այս վիդեոն դուրս գալու ժամանակ վստահ եմ դաժե Instagram-ով story կունենամ արած, նենց որ կարաք Instagram-ին պատվիսկ ալնեք ու տենաք, թե այդ մեքենան ինչ ձև է գնացել։ Հենց այս պահին իր զամերն է գցած 3.5 վայրկյան։ Եթե դրանից լավ տենաք, ոչ մի բան չենք փոխել, ուղղակի ես եմ քշել։ Այդքանը ինձ թվում է չեք մոռանա ու կմտնեք կնայեք մեր Instagram-ի էջին։ Կստացի Telegram-ին է պատվիսկ եղեք, որտեղ Telegram-ում էլ լիքը ինֆորմատիվ կարճ վիդեոներ եմ գցում, լիքը շփվում եմ իմ Telegram-ի հետևորդների հետ, սենց ասած կարծիք եմ հարցնում, ապրոսներ եմ անում, նենց որ հետաքրքիր է շատատնանք Telegram-ում, որ սենց ապրոսները անելուց, օրինակ այս վիդեոն նկարելու համար ապրոս է յարել, նկարեմ մասիրեքը, թե չէ, մոտ մի շաբաթ առաջ, ու մեծ մասը լայքեց, այսինքն ուզում էին մասիրեքը դուրս գա, դրա համար էլ հիմա նկարում եմ։ Անցնենք առաջ, հասկացանք, թե ինչա chip tuning-ը, սենց թռուցիկ, chip tuning-ը իհարկե շատ խորը հասկացողություն է, ու այս ինչ որ ես ասում եմ, շատ մակերեսայինորեն է, զուտ բացատրում եմ, որ բոլորը գոնե տարական տենց հասկանան, թե ինչա chip tuning-ը, ամենակարևորը ինչա նագրուսկեն, որովհետև մարդիկ մինչև այսօր մտածում են, որ stage արած ավտոն կարան խոտ տան ու մալնի աշխատելուց փչանա օրինակ, եթե գրագետ tuning-ը արած, բնականաբար ոչ մի բան չի լինելու, նագրուսկի ժամանակը աշխատում stage-ը, այդքանների այսօրվա տենց խորհուրդը, որ կարենայի մարդկանց բացատրեի։ Ու վերջապես ինչ անել, երբ որ ձեզ ասում են ավտոց հանգարց stage չանես։ Ես վստահ եմ, որ այն մարդը, ով ասում է stage չանես,
Ինքը չի սիրում կարդա, ինքը չի սիրում ուսումնասիրի կամ ուղղակի իրան պետք չի։ Հետևաբար ինքը հաստատ իմ վիդեոն չի նայում, այսինքն կարանք խելացի գտնվենք ու ուղղակի այդ մարդուն հարցրեք, իսկ ինչա stage-ը ու ինչի համար չանենք մենք stage։ Ես միշտ ասել եմ, եթե դաժե ինքը ինչ-որ չափ վնաս է, ես չեմ կարա ստոկ ավտո քշեմ, որովհետև Այն որ պետքա այս կյանքի սաղ բարիքներից օգտվել ինձ թվում է ու արագ ավտո սիրողները չպետք է իրանց զրկեն այդ հաճույքից։ Բնականաբար ոչ փողոցներում չարություն անելով, այլ ուղղակի թույլատրելի սահմաններում հաճույք ստանան իրանց մեքենայից։ Այն մեքենայից, որը որ քեզ հնարավորություն է տալիս, որ դու իրան վայելես։ Ես խոսում եմ այս ամեն ինչը BMW-ի հետ կապված։ Մենք անում ենք մենակ BMW-ի մասնագիտացված chip tuning, կոդավորում, ծրագրավորում ու սպասարկում։ Հենց որ մյուս ավտոների մասին չեմ էլ ուզում խոսամ։ Մենակ կարամ հստակ ու կրճատ ասեմ, որ կարաք նայեք իմ Instagram-ի էջում diagnostica.am-ի ու տենաք թե ինչ ավտոներ ենք մենք սարքում։ Սենց ասեմ, այս պայի դրությամբ Հայաստանի ամենաարագ 4 քաշող B58 մեքենան էսա։ Ամենաարագ հետև քաշող B58-ը, բոլոր ժամանակների ամենաարագ հետև քաշող B58-ը, չեմ վախենա դաժե ասեմ քաղաքային հետև քաշող երևի տենց ավտոն, ոչ սուպերքարերի մասին այն ինչ-որ խոսքը, կարող է մեկը ինչ-որ գարաժում ունենա սուպերքար արագ գնացող, բայց հետև քաշող B58-ը բոլոր ժամանակների գրիքի F30-ն է, որը որ անցել է 0-ից 100-ը 3.6 վայրկյան։ Բոլոր ժամանակների ամենաարագ N20-ը մեր հայ գարաժի Նարեկի F30-ն է, որը որ ուղղակի մեր custom stage 2-ով գնաց 0-ից 100-ը 4.8 վայրկյան։ B58-ների մասին ասեցի, N20 ասեցի, BMW-ի լավագույն մոտորներից մեկը, որը որ Mercedes-ը կստացի ուզում է առնի, այդ B46-ն է, որը որ էլի մեր մոտ շատ լավ է ստացվում, մեր Սարոյի մեքենայի օրինակով կարամ ասեմ, որ այդ մեքենան 0-ից 100-ը գնում է 4.4 վայրկյան։ Հենց որ շատ գովելի ու լուրջ ռեզուլտատներ է, մենք ամեն աստծոր սպասում ենք, որ Հայաստանում ինչ-որ մեկը մեր ռեկորդները գերազանցի, որ ունենանք առողջ կոնկուրենցիա ու մրցենք ու ավելի զարգանանք ու կատարելագործվենք մեր գործի մեջ։ Իսկ թե ում մոտ որոշեք գնաք chip tuning անելու, այդ հարցը իրականում ես չեմ, որ ձեզ պետք է ասեմ, ուղղակի մի բան կասեմ։ Վստահ եմ, որ այս վիդեոից ինչ-որ մի բան ձեր համար բացահայտած կլինեք ու ինչ-որ մեկի մոտ chip անելուց առաջ ուղղակի հարցրեք, թե ինչ ռեզուլտատ ինքը կարա ձեզ տա։ Չափ էլ տվեք այդ ռեզուլտատը կամ հասկացեք ունի նմանատիպ պրոյեկտներ, ինչ փորձ ունի, որովհետև ես մտածում եմ, որ ցանկացած մարդ կամ պետք է ունենա անցած ճանապարհ, կամ պետքա օրինակ իմ վրա ասեմ օրինակը, երբ որ ես ժամանակին փորձ չունեի ու իմ մոտ ոչ մեկ չէր գալիս, ես ուղղակի իմ ավտոն էի փչացնում։ Հələ շատ սրանից առաջ, երբ որ ես քշում էի Car6, ես այդ Car6-ի վրա մի գիշերվա մեջ 40 անգամ մոտորի մոզգ եմ փչացրել, որ իմ ուզածը կարենամ ստանամ։ Հետո արել եմ 90-ի վրա եմ տանջվել, հետո արել եմ 60-ի վրա եմ տանջվել, այն 54 մոտորի հետ տենց երկար ճանապարհ ենք անցել։ Հետո արել եմ N55 F36, N55-ի վրա եմ սկսել սովորել, տանջվել, փորձել։ Ու հետո արդեն եկել եմ B58, ու ինձ թվում է ուրիշ մոտոր չեմ էլ առնի։ Նո համենայն դեպս հիմա կոնկրետ իմ ամենասիրած մոտորը B58-ն է։ Ստոկ վիճակում կարող ես տենց անբնական թվեր ցույց տաս։ Նենց որ պետքա ձեզ չիպ առաջարկող մարդը կակ մինիմում ունենա այդ ոլորտում այդ մոտորի հետ աշխատելու ինչ որ գոնե փոքր փորձ։ Եթե ուզում եք էքսպերիմենտ անեք, ընտրությունը ձերն է։ Այսօրվա համար այսքանն էի նախատեսել։ Հույս ունեմ ձեր դուրը կգա, կոմենտներում կգրեք մաս 4 նկարենք թե չէ։ Կհանդիպենք հաջորդ վիդեոներում։ Բարով մնաք։